Երեկոյան ուղերձով հանդես եկավ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Բոլորին էր հետաքրքիր ինչ է ասելու Արցախի նախագահը, մանավանդ արդեն մի քանի օր է Արցախում ծավալվում է համաժողովրդական պայքար։ Եվ այս համատեքստում բոլորին հետաքրքիր է, թե ինչ ասելիքներ, անելիքներ ունի պաշտոնական Ստեփանակերտը։ Ես չգիտեմ ինչքանով Հարությունյանի խոսքը բավարարեց Արցախի հասարակությանը կամ հայությանը, այնուամենայնիվ երեկ նա իր ուղերձը սկսեց նրանով, որ հայտարարեց վերածնդի հրապարակում նստածույց անող քաղաքացիներին միանալու մասին։ Լսենք մի հատված նախագահ Հարությունյանի ելույթից։ Ես որոշել եմ դիմել ծայրահեղ միջոցի։ Այն է հենց այս պահից Ստեփանակերտի վերածննդի հրապարակում միանալ բազմաթիվ քաղաքացիների կողմից մեկնարկված նստածույցին։ Սա լրացուցիչ ճիկ ու ահազանգ է միջազգային գործնական ուշադրություն գրավելու, հորդորելու, միջազգային հանրությանը կատարել իր ստանձնած պարտավորությունները, մղելու հայ ժողովրդին և մեր բոլոր բարեկամներին ակտիվ ու անհապաղ գործողությունների։ Այս նստածույցով մեկակնկալում ենք, որ Հայաստանը, Ռուսաստանը, ԱՄՆ-ն, Ֆրանսիան, Եվրամիությունը, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդն ու այլ լիազոր մարմիններ, ինչպես նաև բոլոր մնացած առնչվող դերակատարները զերծ կմնան առաջին հերթին Ադրբեջանի հետագա ագրեսիվ ու հանցավոր գործողությունները խրախուսելուց և անտեսելուց, իսկ այնուհետև կկատարին իրենց պարտավորությունները եռակողմ հայտարարության, ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի հրամանների և միջազգային այլ ակտերի ու պայմանավորվածությունների պատշաճ կատարման ուղղությամբ։ Արայիկ Հարությունյանը երեկ երկիմաստ մի հայտարարություն է արել։ Նա ակնարկեց այն մասին, որ եթե նստածույցի 7 օրեր արդյունք չտան, նա դիմելու է կոշտ գործողությունների։ Դարձյալ լսենք Արայիկ Հարությունյանի խոսքից մեկ հատված։ Եթե մեկ շաբաթվա ընթացքում միջազգային միջամտությամբ Արցախի ժողովրդի վիճակը չվերադառնա քիչ թե շատ կայուն ու բնականոն հուն, ապա դրանից հետո մենք դիմելու ենք ավելի կոշտ գործողությունների և Արցախում, և դրանից դուրս։ Այս ելույթից անմիջապես հետո ուղիղ եթերի ռեժիմով մեր հայրենակիցները տեսան, թե ինչպես է Արցախի նախագահը միանում իր նստավայրի դիմաց ամրացված վրաններում արդեն մի քանի օր շարունակ նստածույց անող քաղաքացիների։ Եվ այսպիսով Արայիկ Հարությունյանի երեկվա ուղերձը մի շարք հարցեր է առաջացնում։ Արդյոք սա հուսահատության դրսևորում է, թե Արայիկ Հարությունյանը ինչ-որ ծրագիր ունի, մանավանդ որ ակնարկել է կոշտ գործողությունների մասին։ Եթե սա ուսահատ քայլ է, խոսում է շատ վատ բանի մասին։ Ընդհանրապես նստածույց հարցադուլ պայքարի նման ծայրահեղ միջոցների երկրի ղեկավարները չեն դիմում, որտև դա կարող է համարվել թուլության, ուսահատության, պետության ճգնաժամի, պետական համակարգի չգոյության դրսևորում։ Արդյոք հենց այս հանգամանքներն են Արայիկ Հարությունյանին տարել նստածույցի, եթե այո, ապա վիճակը տխուր է, որտև 7 օր հետո դժվար թե հնարավոր լինի դիմել ավելի կոշտ գործողության։ Իսկ գուցե Արայիկ Հարությունյանը ինչ-որ հաշվարկ ունի, կամ իր գործողությունները քննարկել է օրինակ Հայաստանի կամ Ռուսաստանի իշխանությունների հետ։ Հայաստանի իշխանության պահը իհարկե մեծ վերապահումով ենք ասում, որովհետև Հայաստանի իշխանությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ վարում է Արցախից հնարավորինս սարակ ձեռք ազատվելու քաղաքականություն, հենց դրա մասին են արևմտյան հարթակներում ընթացող բանակցությունները։ Այս առումով դժվար թե որևէ բան Արայիկ Հարությունյանը համաձայնեցներ Նիկոլ Փաշինյանի հետ։ Այլ խնդիր է Մոսկվան, մանավանդ որ վերջին օրերին որոշակի լարվածություն է նկատվում ռուս-թուրքական և ռուս-ադրբեջանական հարաբերություններում։ Երեկ հայտնի դարձավ, որ Ռուսաստանը պաշտոնապես դուրս է գալիս այսպես կոչված հացահատիկային գործարքից։ Սա մի գործարք էր, որը կնքվել էր Ռուսաստանի, Ուկրաինայի, Թուրքիայի և ՄԱԿ-ի միջև։ Երեկ հայտնի դարձավ նաև, որ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը հրավիրվել
Ադրբեջանի դեսպան Փոլադ Գյուլբուլ Օղլուն եւ նրան փոխանցվել է ռուսական կողմի դժգոհությունները իրենց հայտարարության վերաբերյալ Բաքվի ինչպես ռուսներն են ձևակերպել ոչ կորեկտ ձևակերպումների վերաբերյալ Այս ամենը հուշում է, որ ռուս-թուրքական եւ ռուս-ադրբեջանական հարաբերություններում որոշակի ճգնաժամ կա եւ գուցե սա էլ որոշակի լավատեսություն է ներշնչել Արցախի մեր հասարակությանը, հայրենակիցներին, Արցախի քաղաքական էլիտային իշխանություններին։ Իհարկե պետք է շատ ոգևորվել այլոց հակասություններից, մանավանդ որ դրանք կարող են նաեւ հարթվել մեր հաշվին։ Այնուամենայնիվ մի բան փաստ է Ռուսաստանի ձեռնտու է, որպեսզի Լեռնային Ղարաբաղը ունենա սուբյեկտություն։ Միայն այդ պարագայում կարող են ռուս խաղաղապահները մնալ Արցախում եւ պահպանել իրենց ազդեցությունը տարածաշրջանում։ Հենց այս համատեքստից էլ ելնելով թեթև հույս հայտնենք, որ Արայիկ Հարությունյան իր գործողությունները որոշակիորեն համաձայնեցրել է Մոսկվայի հետ։